Western Armenia TV եթերում այսօր կզրուցենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան։ Բարև։ Շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Նմանապես շատ ուրախ եմ ձեզ հետ լալու։ Շնորհակալ ենք։ Պարոն Աբրահամյան, տարածաշրջանում լարվածություն է տիրում։ Արցախյան պատերազմի, վերջին պատերազմի հետևանքները մինչ օրս կրում ենք բոլորս։ Ինչ տեսակետ ունի այս մասով Արևմտյան Հայաստանը եւ ինչ քայլեր պետք է իրականացվեն այս ավելի ծանր իրավիճակից դուրս գալու համար։ Նախ մենք պետք է հասկանանք ինչ տեսակ խնդիրներ կան կապված եւ տարածքային եւ ժողովրդագրական։ Ասենք թե տարածքային իմաստով ինչ կտեսնանք։ Կտեսնանք, որ Ադրբեջանի բանակը չի հարգում միջազգային իրավունքները եւ նորեն ինչպես որ անցյալ տարի անօրինական ցեվով հոր գմտնե մեր տարածաշրջանում, մեր տարածքում, մեր հայրենիքում, մեր սուվերեն տարածքում, նույնիսկ որովհետեւ նորեն գիտեք որ մեր գոհեն Արցախը սուվերեն Հայաստանի տարածքին մեջն է։ Ասենք թե մենք պետք է այստեղ հասկանանք որ մինչև այս օրս սովյետ օրենսդրությունը Արևմտյան Հայաստանի համար ուժը չունի։ Մինակ ուժ ունի միջազգային իրավունքներու օրենսդրությունը, որ գնդունին, որ Արցախը Հայաստան պետության մաս կկազմի 1920-ից սկիզբեն։ Պարոն նախագահ, թերևս շարունակելով ձեր միտքը մեկ հարց առաջացավ. Եթե անդադ շրջանառության մեջ է դրվում Արցախի անկախությունը ճանաչելու թեզը, որպիսի այլ պետություններ, այդ թվում նաև Ադրբեջանը չհարձակվի Արցախի վրա, չփորձի գրավել եւ օկուպացնել Արցախի տարածքները, որ պատկանում է Մայր Հայաստանին, այս պարագայում Հայաստանի Հանրապետությունը, Արևելյան Հայաստանը սուվերեն տարածքներ ունի, ինչպես է, որ Ադրբեջանը կարողանում է այդքան հեշտ խախտել այդ իրավունքները, միջազգայինորեն ճանաչված եւ մտնել այս տարածք։ Մեզ ինչ կտա մեզ Արցախի ճանաչումը։ Ադորամար Արցախի անկախության Հայաստան պետությունից օրագարկը չի նշանակե եւ արդեն փաստեր կան մեր դիմացը, որ Արցախը անվտանգություն պահպանված դիրելա։ Ինչպես որ գտեսնանք Շունիկում ինչ կկատարվի, նույնիսկ այդպես ճանաչված Հայաստանի Հանրապետության դիմաց ստակ է, որ նույն խնդիրն կունենանք Արցախի հետ, մանավանդ որ պետք է ճշտենք ինչ տարածքի մասին է խոսքը, երբ կխոսենք Արցախի մասին։ Որովհետև մեզի համար Արցախը չի նշանակի Լեռնային Ղարաբաղը։ Հստակ է մեր մոտ, մենք կդարբերվենք Արցախը իր ամբողջականության եւ կդարբերվենք Լեռնային Ղարաբաղը։ Ադորամար անկախությունը ինչից կանգախանա Հայաստան պետությունից 1920 ճանաչված պետությունեն կամ Ադրբեջանեն։ Հիմա Արցախը երբեք մեզի համար օրինական ցեվով Ադրբեջանի մաս չի կազմել։ Եվ չի կազմելու իրականության, ասենք Ադրբեջանը ամեն ինչ կնե, որպեսզի օրինական դարձնե ինչ որ անցակարծությունները, որ կատարվեցավ մեր անտեր, բայց մենք չենք ընդունել այդ անցակարծությունները։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը, ինչպես որ գա այսօր, եթե գնդունի այդ բոլոր անցակործությունները, որ կատարվեցին, կնշանակի, որ այստեղ լուրջ հարցեր կան։ Գիտենք, որ մարդուն իրավունքներու դատարան բողոքներ ներկայացված են, ուղղված քերիների հարցով, բայց պախիստականների հարցով կամ մնացած խնդիրների եւ վնասների հարցով մինչեւ այս օրս ոևէ լուրջ քայլեր չկատարվեցին դատարաններու դիմաց։ Անշուշտ քաղաքականորեն շատ տարբեր խումբեր կան, որ պատրաստ են պաստապաների խումբեր կան, որ պատրաստ են ուսումնասիրել եւ ներկայացնել դատարաններու դիմաց այդ անցակորձությունները, բայց մինչեւ հիմա չիրականացվեց այդ ամեն ինչը, արդեն մեկ տարի անցավ։ Այդ համար մենք ունենք լուրջ հարցեր, Արևմտյան Հայաստանը ջանցավ, որ Արցախը Արցախի ինքնավորոշման իրավունքի, Արցախի ժողովրդի ինքնավորոշման իրավունքի օրենքը եւ ջանցավ, որ Արցախը ունենա իր համագարկը, բայց Արևմտյան Հայաստանը չի հաստատի Արցախի անջատողությունը Հայաստանից։ Ձեր ասացից ենթադրելի է հենց այն, որ ինքնորոշման իրավունքը խառնում են անկախության հետ, ի՞նչն է սրա պատճառը, պարոն Աբրահամյան։ Ինքնավորոշման իրավունքը, օրինակ, Արևմտյան Հայաստանի հայությունը, որ մագում կաշխատի, որպես բնիկ ազգ, իր ինքնավորոշման իրավունքը ճանաչված է ՄԱԿ-ի կողմէ։ Արդեն 2007-ից, պաշտոնապես 2007-ից ի վեր Արցախի ժողովուրդը նույն քայլով չի ներկայացնեց իրենց իրավունքները, բայց Արցախի ժողովուրդը որպես բնիկ ժողովուրդ իրենց իրավունքները ճանաչված են։ Ասենք թե այստեղ կապված ինքնավորոշման իրավունքներու մասին է խոսքը։ Այստեղ ոևէ աշխատանք բացի իրենց ներկայացնել որպես բնիկ ժողովուրդ Ոևէ ուրիշ աշխատանք չունին ներկայանելու, ժողովրդի մասին է խոսքը, հանրապետության մասին չեմ խոսել։ Անկախությունը ուրիշ պրոցեդուրա է, ուրիշ օրակարգման է։ Անկախությունը պիտի ստանաս մյուս պետությունների կողմէ, ինչպես որ ստացավ Արևմտյան Հայաստանը 1920-ը, որ այստեղ տարբեր քաղաքական ուժերը գործեն գերձել այդ ճանաչումները, որը ստացել է Արևմտյան Հայաստանը։ Եվ այդ քարտեզը, օրինակ, իրավարարվեժի քարտեզը կհաբացուցե, որ այդ քարտեզը կապ ունի ուղղակի ձևով Արևմտյան Հայաստանին հետ, այստեղ նշված են մայրաքաղաքը, որպես Էրզուրում, Գարին, գրված է նահանգները, Էրզորում, Տրեբիզոն, Վան, Անբիթլիս, անօրինակ ադմինիստրատիվ ունից կնշանակի, որ այդ իրավարարվեժը, այդ դեմարկասյան իրականության, որովհետև հատուկ անձնաժողովը աշխատեցավ այդ սահմանը գծելու և նշելու տարածքի վրա, սա պաշտոնական Արևմտյան Հայաստանի և Թուրքիո սահմանն է։ Եվ ես կառաջարկեմ, որ Արևելյան Հայաստանը, ասենք թե Արցախ ներառյալ Հայաստանի Հանրապետություն, օրինակ վերցնե Վիլսոնի իրավարարվեժերը, որպեսզի ճիշտ հասկանանք, ինչպես մենք պիտի առաջ գնանք։ Այդ իրավարարվեժերը հաշվի կառնե ժողովրդագրական վիճակը անժամանակ են հաշվի կառնե ցեղասպանություն, որ կատարվեցավ հայերուն հանդեպ, հաշվի կառնե այդ բոլոր անցակորձությունները, որ ներկայացվեցինք միջազգային հանրության դիմաց, միջազգային կազմակերպությունների դիմաց, անժամանակ ազգային լիգայի դիմաց եւ ընդունված է բոլորի կողմէն, բոլոր պետությունների կողմէն ինչպես որ դատապարտեցին մայիս 24-ին 1915-ը Ֆրանսիա, Գրանբրիտանիա եւ Ռուսաստանը։ Այդ համար, եթե հիմա ուսումնասիրենք Արևելյան Հայաստանի կողմեն, այդ քարտեզը, որ մեր կողմեն տարածեցինք, ցույց տալով անժամանակ ինչպես կմտածեին 1919 Խաղաղության համաժողովի ժամանակ մեր իշխանությունը, հաշվի առնելով Ադրբեջանի կողմէն ջարդերը եւ վնասները, մենք ներկայացնեցինք եւ սա պաշտոնական քարտեզ մնե, ինչպես որ մտածեցին անժամանակ մեր իշխանությունը, մտածեց մեր իշխանությունը։ Հիմա, որ գխոսինք այստեղ վարժվազեք, գներեք դեմարկասիայի խոսելը։ Դեմարկասիան չես կնարնել, եթե դելիմիտասիան առաջ չրիր։ Ես ալ չեմ ասկնալ, ճիշտ ասած, եւ նորեն գսեմ ցեզի, ինչու այստեղ դեմարկասիայի մասին գխոսիք, նախ դելիմիտասիային։ Ասես դե նույնիսկ Բարոն Պուտինի ժողովի ժամանակ Բարոն Պուտինը ճիշտ նշեց, որ առաջ պետք է դելիմիտացիա լինի Ադրբեջանի հետ։ Այդ խոսակցությունը մենք 1.5 տարի առաջ, 2 տարի առաջ մենք այստեղ մեր ժողովներու ժամանակ ներկայացնեցինք, այն ժամանակ ոչ մեկը չէր լսել միզի։ Եվ նորեն գտեսնամ, որ ինչ որ մենք կբաշխանենք, ինչ որ մենք կներկայացնենք, լսող չի կա։ Ասենք ինչու գուզենք որ մի քիչ մը լսեն մեզի, որովհետեւ մենք ավելի չդուժվենք եւ մենք ճիշտ ծևով ներկայացնենք մեր իրավունքները։ Իրականության եւ պատերազմի, այդպես պատերազմի վիճակին մեջ կգտնվենք, ամբողջ հայությունը պետք է մոբիլիզացիա լա հայրենիք պաշտպանելու համար։ Հայրենիք պաշտպանելու համար երկու ճանապարհ կա։ Գա ռազմական եւ գա իրավանական կոնե իրավանական մասով ամբողջ հայությունը արդեն միացված է լա հիմա ինչ կդեսնամ որ մեկ մաս կպաշտպանեն 1920-ի օրենսդրությունը մյուս մասը կպաշտպանեն սովյետ օրենսդրությունը գասկնամ գապված է ռուսաստանի օրենսդրության հետ այո որովհետեւ Ռուսաստանն է սովետի շարունակական պետությունը եւ անշուշտ Ռուսաստանը ազդեցությունը ուժեղ է դարաշրջանում բայց Ռուսաստանի օրենսդրությունը Հայաստանի պետության վրա ինքը օրինական չի օրինական է իր վրա իր դարաշքի վրա Ռուսաստանի համար մասին է խոսքը Ինչ որ կապված է Հայաստանին հետ, օրենսդրությունը 1920-ն է, ոչ ավել, ոչ պակաս։ Ասենք թե ինչ որ Մոսկվայի պայմանագրի, ասենք նայեցեք, Սևրի դաշնագիրը փորձեցին ոչի չասնել, այդպես ասենք, քանի դաշնագիրի դիմաց, հիմա վերցնենք Ալեքսանդրոպոլի պայմանագիրը, պայմանագիրների մասին է խոսքը։ Վերցնենք Մոսկվայի պայմանագիրը, վերցնենք Քարսի պայմանագիրը, վերցնենք Լոզանի պայմանագիրը, վերցնենք Անգորայի պայմանագիրը, 5 հատ պայմանագիր փորձեցին մեջտեղ բերել անօրինական ծևով եւ ոչ վավերացված ոչի չասնելու համար Սևրի դաշնագիրը։ Կդեսնաք Իրականության գաբացուցե, ատկոզողությունը գաբացուցե, որտեղ Սևրի դաշնագիրը իսկական ադարազաշրջանի օրինական դաշնագիրն է, օրինական պայմանագիրն է։ Պարոն Աբրահամյան, 1989 թվականին սկսվեց համազգային մեծ շարժում, որը նպատակ ուներ գնալու դեպի Արևմտյան Հայաստան, ինչպես նաև երկրորդական մասով արդեն Արցախի Ադրբեջանի կողմից գրավյալ տարածքները ազատագրելուն։ Թերևս տեղերը փոխվեցին, կատարվեց առաջի քայլը եւ հայ ազգը ողջ հայություն ամբողջ աշխարհում համախմբվեց եւ ազատագրեցին Արցախի այն տարածքները, որոնք որ օկուպացվել էին Ադրբեջանի կողմից։ Ինչու համազգային այդ շարժումը կանգ առավ եւ չգնաց դեպի Արևմտյան Հայաստան։ Ինչն էր պատճառը։ Նայեցեք, երբ արդեն օրինակ 1918-ը, երբ արդեն Սարդարաբադի ժամանակ մեր ժողովուրդը դիմադրություն ներկայացնեց եւ պատրաստ էր ժողովուրդը պատրաստ էր դեպի Արևմտյան Հայաստան գնալը ոչ մինակ քացին Բաթումը եւ թորակրեցին Բաթումի պայմանագիրը ասենք թե գայնեցեցին այդ process-ը նույն ժամանակ երբ արդեն Անտրանիկը պատրաստ էր մտնել Արցախը իրեն ասին որ մի մտնի Արցախը որովհետեւ Արդեն մենք պիտի քննարկենք Հայաստանի պատետը խաղության համաժողովի ժամանակ, փետրվարի, ինքը պետք է մտներ նոյեմբերի, 1918 փետրվարի արդեն 1919 սկսել են արդեն խաուտյան համաժողովը եւ ապոր համար Բոսնու-Բարբաշան մասնակցել է այդ համաժողովը։ Երբ արդեն Սովյետը սկսել է կանդել, բաժնվել, ինչ կատարվեց Հայաստանում երկրաշարժը։ Եվ երկրաշարժից ամիջապես հետո սկսել է պատերազմը։ Այդ ջնջման տակ հայությունը չկրտսավ իր իրավունքները շնորհքով, ճիշտ ձևով, համապատասխան ինչպես որ պետք է ներկայացնել։ Ամեն ինչ մտածված է, որպեսզի հայերը ջնջումից գլուխը չհանեն։ Գուցե հիմա էլ է մեծ պետությունների կողմից մտածված այս ամենը։ Այո, ամեն ինչ կապ ունի Սևրի դաշնագրի 100-ամյակի հետ, որպեսզի հայությունը արդեն չմիավորվի իրենց իրավունքները ճիշտ ձևով ներկայացնելու։ Այդ համար մեր մոտ Արևմտյան Հայաստանի համար անհասկանալի է Արցախի անկախություն, Շունիգի անկախություն, Գեղարքունիքի կամ Արարատի անհասկանալի է, մեր մոտ անհասկանալի է, որովհետև լուծում չէ, չենք լուծելու մեր խնդիրները այդպեսով, մանավան, որ պատերազմի ժամանակ պետք է միացված լինենք, մեկ բռունցք լինենք, ոչ մենակ թեմատուրություն ներկայացնելու, առաջ գնալու համար։ Ասում եք այդ միացված լինելու մասով, պարոն Աբրահամյան, Արցախի միակ անվտանգության երաշխավորը վստահ եմ նաև դուք կփաստեք, դա Հայաստանի Հանրապետությունն է եւ ամբողջ հայ ազգն է։ Այս պարագայում Արցախը ինչու է ուզում առանձնանալ, ինչու է ուզում զատվել եւ չմիանալ մայր Հայաստանին։ Սա առաջին հարցն է։ Սա ուրիշ օրակարգն է։ Մեր օրակարգը չէ։ Դա ձեր օրակարգը չէ, պարզապես ուզում եմ դուք մեկնաբանեք դա, թե ինչու է այդպես։ Իմի իրենց պետք է հարցունենք, ինչ շահեր ունին Հայաստան պետությունից անջատվելու։ Ինչ շահեր ունին մեր դարաշկի վրա, Արևմտյան Հայաստանի դարաշկի վրա, իրենց քարտեզներուն մեջ գրել Թուրքիա։ Բայց կան շահեր։ Եթե այդպես գնեն, կնշանակի, որ մտածված է։ Ասենք թե Արևմտյան Հայաստանը ճանաչված է, որպես պետություն ցեզի պատասխանեցի քանի անգամ եւ ապացուցեցի։ Հիմա ինչ Արցախը ճանաչված չի։ Ինչ շահ ունի Արցախը Արևմտյան Հայաստանի դարաշկի վրա գրել Թուրքիա։ Հիմա կպատկերացնեք, եթե մենք Արցախի վրա կգրենք ուրիշ բան։ Չենք գրել մեր քարտեզները, նայեցեք մեր քարտեզները, Արցախ Արցախն է։ Ասենք թե մեր մեջ պետք է անպայման ավելի արգանք ունենանք, մեկը մյուսին հանդեպ եւ միանանք, ինչպես որ միացել ենք առաջին պատերազմի, միանանք նորեն այսօր։ Մեր միացումն է, որ բիլիս շունիկը բերել։ Մեր միացումն է, որովհետև հիմա որ գտեսնանք այսօրվա նորակարգը, գտեսնանք, որ նույնիսկ այդ ճանապարհները, որ գուզեն սարքել շունիկում, նայեցեք գաբը աստադել բռնագրավված Արցախը Ադրբեջանի կողմեն մինչև Նախիջևանը, կնշանակե, որ արդեն Նախիջևանը ճանաչված գլա որպես Ադրբեջանի մաս, բայց մինչև այսօրս Նախիջևանը Ադրբեջանի մաս չի կազմում, ինքը ինքնավար հանրապետությունը ստեղծեցին, որովհետև անջատեցին Նախիջևան Հայաստան պետությունից, հայաթափեցին, ինքնավար հանրապետությունը ստեղծեցին, իբր թե Ադրբեջանի մանդատի դա։ Իսկ այսօր նույնը չեն ուզում անել Արցախում, պարոն նախագահ։ Ադրբեջանի քաղաքականությունը դա չէ, ինչպես հայաթափվեց Նախիջևանը եւ նրանց մնաց դատարկ հողը, իրենց արդեն ժողովուրդն են վերաբնակեցնում, այնպես էլ այսօր դա են ուզում անել, վախեցնել, անդադ կրակել խաղաղ բնակիչների վրա, սպանել իրենց այգում գործ անող մարդկանց, դա չէ նպատակը վախեցնել, վախ սերմանել։ Գիտեք ինչ կա, պատերազմի մեջ տարբեր տեսակ մարդարհորություն կա։ Ասենք թե ամեն օր փորձը ունեցանք, անցել ենք 1994-ից մինչև 2016-ը, որ ամեն օր կամ ամեն երկու օր սնայպերները մրցունեին, սպանեին մեր զինագործները, մեր զինվորները, եթե հաշվի գարնես, ասենք եթե դարվան 250 կամ 300 հոգի կսպանեն, ավելի շատ զինվոր է զոհվել, քան Արցախյան վերջին գնե, այո, գնե 25 դարվան մեջ գնե 6000 կամ 7000 զինվոր սպանեցին։ Իրենց տակտիկան, իրենց մարտավարությունը հստակ է, անոնք անընդհատ պիտի ճնշման տակ դնեն մեր ժողովուրդը, որպեսզի ժողովուրդը արդեն ինքը խաղաղության մեջ չապրի եւ ինքը չի ապրելու։ Ասենք թե մենք ալ փորձ ունեցանք, մենք ալ խաղաղության դաշնագիր ստորագրեցինք Թուրքիո հետ, բայց այսօր մեր հայրենիքը, մեր պետականությունը բռնագրված է Թուրքիո կողմեն։ Ասենք թե սա թաս չէ, սա հասկանալի բան չէ, որ երբեք մենք խաղաղության մեջ չենք մտնելու։ Խաղաղության օրակարգը ոչ մեր կողմեն պետք է իրականացվի, Թուրքիո եւ Ադրբեջանի կողմեն պետք է իրականացվի։ Անոնք պետք է անկիստ խաղաղության մեջ թողնեն մեզի, որ մենք կարողանանք անկիստ ապրել, բայց չեն ուզել, չէ՞։ Փաստեր կան, մենք Արևմտյան Հայաստանի մեջ այսօր մենք խաղաղության մեջ չենք կարող մեր պետության մեջ ապրել, բռնագրված է։ Հիմա թող հարգեն Սևրի դաշնագիրը, Սևրի դաշնագիրը խաղաղության դաշնագիր մնա, ինքը գոյություն ունի, ինքը ուժ ունի, ուրիշ պայմանագիր կնքել, կամ Թուրքիո կամ Ադրբեջանին հետ իմաստը չեմ հասկանալ։ Պարոն նախագահ, ինչպես կարելի է խաղաղություն կնքել, խաղաղություն հաստատել մի երկրի հետ, որի նախագահը պաշտոնական մակարդակով ամեն հարցազրույցի ժամանակ ասում է Երևան բիզիմդիր, Գյոքչա բիզիմդիր, այսինքն մեր Սևանը, մեր Երևանը, մեր ցանկացած տարածքը Սյունիքն անվանում է Զագեզուր եւ ասում է, որ իրենցն է։ Մենք կարող ենք նրանց հետ այս պարագայում խաղաղություն կնքել։ Ինչ կուզեն թող ասեն։ Հարցը սա չի։ Հարցն այն է, որ մենք ենք ուզում խաղաղություն։ Իրենց ասածը հիմնավորված է կամ հիմնավորված չի։ Հիմնավորված չէ։ Հիմնավորված չի։ Առաջին, մենք բնիկ ազգ ենք։ Այդ դարաշրջանի մեր ազգը ամենեն հին ազգն է։ Ինքը որպես հին ազգը մասնավոր ճանաչված իրավունքներ ունի։ Երկրորդը, մեր պետությունը ճանաչված պետություն է։ Ինչու չեն արգում միջազգային իրավունքները, ինչու չեն արգում մեր իրավունքները։ Ասենք թե չեն արգում մեր իրավունքները, որովհետև մենք չկարծանք մեզի բայել, պաշտպանել, բայց անոնք որ նույնիսկ մագի անդամ են, անոնք բախտավոր են խաղաղության ճանապարհով ամեն ինչ լուծել, բայց փաստը մեր դիմացն է, որ ոչ մեկ անգամ խաղաղության ճանապարհով հարցերը չեն լուծում, մինակ մեզի վնասելով եւ սփանելով։ Մենք խաղաղությունը գուզենք իրավանական պատետի միջոցով, Սևրի դաշնագիրն իրավանական պատետ մնե, որտեղ խաղաղության դաշնագիր մնե։ Ինչու չեն ընդունում, ինչու մենք չսկսենք սկիզբեն։ Իսկ ինչու այսօր դա Հայաստանի Հանրապետության օրակարգ չի դառնում։ Որովհետև Հայաստանի Հանրապետությունը հիմնավորվել է 1990-ից, առանց հաստատելով իրեն կապը 1920-ի պետության իրավահաջորդությունը, բայց ինքը չի կարա, ինքը Հայաստանի Հանրապետությունը անջատվել է 1920-ի Հայաստան պետության կողմեն, անջատվեց։ Իմի ինչու անջատվեցավ, ինքը գտնար ուրիշ ձևով մոտիկանալ իրականության, ընդհանուր իրավունքների պաշտպանությամբ եւ ամբողջ Հայաստանի անջատմամբ, այս բանը։ Ինքը անջատվեցավ, հիմա վիճակը այդպես է։ Մենք չենք դառնալ հիմա արդեն վերադառնանք սկիզբեն։ Անջատված է մեզ մե։ Դրա համար շատ կարևոր է որ գոյություն ունենա Արմենիան Հայաստանի Հանրապետություն, որբեսի բախբանե այդ շարունակական իրավունքները, որը ստացել է 1920-ին։ Ասենք թե այստեղ մեկ մյուսին գրնա օգտակարելնա ընդհանրապես։ Բայց ես ինչպես որ հիմա գտեսնամ, մեր հիմնական խնդիրը նորեն դարաշկային է Շունիկի հետ կապված։ Շունիկը պետք է պահպանվի։ Իմի մեր Շունիկի ժողովուրդը անդեղ շատ դժվար վիճակի մեջ կապրին, շատ խնդիրներ ունին, ամեն օր խնդիրներ ունին, իրենց դիմացը կա Ադրբեջանի բանակը, որ պատրաստ է տարբեր գործողություններ կատարել եւ ամեն օր ինչպես որոշիկ վնասել ժողովուրդին, քյուրացիներուն, այսօր մենք ծմերը պիտի մտնենք, հիմա քյուրացին ծմերը ինքնասուները պիտի բայե տարբեր կոզեր ունի իրեն պատրաստելու համար, որովհետեւ կարունը արդեն սկսի վարել խողերը եւ այլն։ Հիմա ինչ վիճակի մեջ պիտի լան այս կարունը։ Պարոն նախագահ, վերջին տարիների վիճակագրությունը ցույց է տվել, որ Սյունիքում բնակչությունը նվազել է։ Արդյոք վտանգավոր չէ սա եւ երկրորդը Սյունիքը այսօր իրապես պաշտպանված է։ Սյունիքը դարբեր ծևով պետք է պաշտպանվի։ Մենք դեսանք, որ մինչեւ այսօրս Ադրբեջանը հետ չի քաշվում։ Այսինքն դե կարող է մի քանի մետր շարժվի, բայց չի նշանակել, որ քաշվեց մինչեւ գուրը։ Ստրատեգիան թերևս այսպեսին է, շատ գալիս է, քիչ գնում է։ Ադալգա, ասենք թե մեր խնդիրը եւ մենք ասենք Ադրբեջանը պետք է վերադառնա իրեն 50-27-ի քիզի վրա։ Սա է մեր հիմնական խնդիրը։ Ինքը մտավ եւ մտավ մինչեւ Սյունիքը այսօր։ Ինքը պետք է վերադառնա իր դիրքերը անժամանակ արդեն գրնանք սկսել մենք ուրիշ ձևով մտածել եւ իսկապես խաղաղության մասին մտածել։ Այսօր Շունիկը պետք է իր անվտանգությունը մտածվի հոր ծևով բանակի միջոցով, բայց նույնիսկ կամավորական ուժերի միջոցով։ Ուրիշ ճանապարհ չունենք, ժողովուրդը պետք է զինվի, ժողովուրդը պետք է պատրաստվի, ժողովուրդը պետք է զինվորական հոգիով ապրի, ինչպես որ իրեն ամեն օրվա կյանքը լա։ Ասենք թե այդպես է, ուրիշ ճանապարհ չունենք։ Դրա համար ես պաշտոնապես գոչ կնեմ, այդ մոբիլիզացիան, որ ամսուն 16-ը մենք հայտարարեցինք, այդ մոբիլիզացիանի վրա կենտրոնացվենք, մեր ամբողջ ազգային ուժերը միանան Արևմտյան Հայաստանի մոբիլիզացիայի կոչի տակ, որպեսզի մենք կարողանանք ղարքավորել եւ պատրաստել ոևէ դիմադրություն եւ ոևէ արձագանքների դիմաց։ Մենք ստիպված ենք, ամեն քյուրը պետք է ինքը իրեն ոտքի դնի, ամեն քյուրը պետք է ինքը իրեն այդպես կազմակերպե, որպեսզի ավելի վնաս չստանանք։ Այդ է, մենք պետք է դաստիարակենք մեր ժողովուրդին, որպեսզի մեր ժողովուրդը իրենց ուժերը հավաքեն։ Հրապարակ մնալը մենակ չի բավարար է։ Հարցը այսօրի մասին է խոսքը, լրիվ ուրիշ է։ Մենք անմիջապես վտանգի տակ ենք, ինչպես էինք անցյալ տարի, ինչպես գլա այսօր, նույն ծևով է, անմիջապես վտանգի տակ ենք, ամեն վարքան վտանգը կմոտիկանա։ Դրա համար ուրիշ աշխատանք չունենք դանելու, անշուշտ գսիրենք խաղաղություն, գսիրենք լավ ապրել, գսիրենք շատ բաներ գսիրենք, բայց չի բավարար է։ Մենք այսօր ուրիշ իսկականության մեջն ենք, իրականության մեջն ենք, որ պետք է հաշվի առնենք։ Եթե հաշվի չառնենք, Atmobilizasyan çem mesela minak Ayastaniyan Rabedutyan gam aisteri Kani var şatlav gitenk var Arevmtyan Hayastani jogat evs hay jampay martarvestov marzvum e ays vogch entatskum nayev barzmativ marzumner iraganatsvetsin hents mer hayreniki taratsknere pashpanelu hamar Varn Abramyan hetakrkir e artyok menk karog enk miayn nman marzumnerov miayn hay vokin amrapndelov Պահենք մեր այն սահմանները, որոնք որ օրինակ խոցվում են անօթաչուների կողմից։ Չէ, բայց սկիզբն է, չի բավարար է, բայց սկիզբն է։ Սա համախմբելու փորձն է։ Համախմբելու, պատրաստելու, առողջանալու, կազմակերպելու քայլերն են։ Հետո անշուշտ ուրիշ աշխատանքներ կան դանելու։ Բարոն նախագահ, թերևս հաղթարելով նաև համախմբման այս փորձը ինչ քայլեր պետք է ձեռնարկենք մեր հայրենիքի պաշտպանության համար եւ որը պետք է լինի Հայաստանի համար մեկ օրակարգային խնդիրը։ Մեր օրակարգը պետք է լինի, ինչպես որ արդեն հաստատվեցավ 1919-1920։ Ասես թե երբ կխոսենք մենք դելիմիտացիայի մասին, մենք կխոսենք մի քարտեզի մասին, որ աշվի արավ այդ կարտեսը, իշքան հայություն կար, իշքան հայությունը սփանեցին, ամեն ինչ իշքան որոշ ցեղասպանություններ, որ կատարվեցան հայության հանդեպ եւ վնասները, այն ժամանակ մենք կգնանք դելիմիտացիայի մասին խոսենք։ Դելիմիտացիան պատետը մեկ գոմեն իր անշուշտ իրավանական պատետ մնե, որ աշվի կարն է այդ ամբողջականությունը Իրականությանը աշվի առնենք, որ նույնիսկ 1905-ից ջարդերը պետք է նշված լինեն մեջը, որովհետև ուղղակի մենք վնաս կբերի, ասենք թե վնաս ունեցանք Ադրբեջանի կողմեն մեր ժողովրդական վիճակը փոխելով։ Ցեղասպանությունը կփոխի մեր վիճակը։ Վերջը արդեն կուզես դելիմիտացիա անես մի տարածքի վրա, որ հազար տարիների վեր հայությունը ապրեց, այդ տարածքը արդեն չունի հայությունը, ինչ որ է սպանեցին այդ հայությունը կամ դեխանեցին այդ հայությունը, ինչպես Նախիջևանը։ Իմի այդ անցակորզությունը չի պետք է, որևէ մեկը չի պիտի պատասխանա։ Եվ միթե մենք պետք է անընդհատ փորձենք տեղի տալ ցեղախմբերի մնացորդներին, որոնք որ իրենց անվանում են ադրբեջանցիներ կամ թուրքեր, իրենց անընդհատ այդ առաջխաղացմանը։ Սա է միայն զիջման քաղաքականություն պետք է վարենք։ Իմա նույն ցևով, ասենք թե այդ ջիհադիստները, որ Սուրիային դեղափոխեցին, մեր Ջեբրայելը եւ դարաշները, մինչեւ Օրադիզը, անոնք ինչ իրավունքով գուկան այստեղ մեր մոտ ավրելու, ասենք թե ինչպես եղավ սա, ով ընդունեց այդպես բան միջազգայինորեն, որ այդպես մեկ անգամեն ժողովուրդները կդեղափոխեն մեր հայրենիքի վրա։ Այդ ամեն ինչ անպայմանավորված, ասենք թե իրենց կողմեն մինակ անուղղակի ձևով մտածված, որ պիտի մաքրեն, դեղանեն մեր հայությունը եւ ուրիշ ժողովուրդները բերեն այստեղ։ Այդ համար մեր մոբիլիզացիան պիտի ելնա ամբողջ հայության, ոչ մինակ Հայաստանի Հանրապետության, Արցախի կամ որևէ մեկը։ Ամբողջ հայությունը պետք է հասկանա, որ այսօր վերջացած է սխալվելու, ժամանակ շահելու, վերջացած է անկից ձևով մտածել, ամեն ինչ լավ կլինի, մի մտահոգվեք, վաղը մյուսօր կկարգավորվի ամեն ինչ, այդպես բան չի կա։ Մենք պետք է միավորված լինենք, որպեսզի կարողանանք մեր հայրենիքը պաշտպանել։ Եթե միավորված չենք, կնշանակե, որ հայությունը չի պատկերացնում, որ ինքը կարող է իսկապես իրեն պետականությունը լրիվ կործովել։ Մեկ օքի, որ ինձ գսե, բայց ինչ կրնանք անել։ Եթե հայ ես, եթե քո հայրենիքիդ կցավի, եթե քո ժողովուրդդ կցավի, ցավը գզգաս, դու այդ հարցը չես տնել մեջտեղը։ Դու գիտես ինչ ունիս անելու, ավտոմատորեն։ Գիտես, որ դու պիտի քո կյանքը մեջտեղ բերես, որպեսզի եւ հայրենիքը եւ ժողովուրդը պաշտպանես։ Անոնք որ գսեն մեր մասին գործված հայրենիք, անոնք գներեք, բայց անոնք են գործված։ Հայրենիքը չէ, հայրենիքը ինքը գոյություն ունի, կմնա եւ կմնա։ Բայց ադորամար ինչ գարնանքներ, գործված հայրենիք, Atbes իմաստները կհաբացուցեն, որ մարտիկները չեն հասկանալ, ինչ կկատարվի։ Ասում են նրանք, ովքեր որ չեն ուզում պայքարել։ Եվ չեն ուզում պայքարել, եւ չեն ուզում վիճակը վերագայնել, շտկել, բողոքել։ Այո, իրականությունը այդպես է, որ մեր կյանքը, մեր աշխարհը վայրենի աշխարհ է։ Ինչ կարնանք անել։ Հիմա այդ վայրենի աշխարհի մեջ, որ գխոսինք ամիջապես դեմոկրատականության մասին, դեմ չեմ, առաջին որպես նախագահ, ընդրված նախագահ, մենք օգտվեցինք դեմոկրատական գործիքը, բայց վիճակը այդպես չէ, եւ մի բան ասեմ ձեզ։ Ինչ որ վիճակը դեմոկրատական է եւ այլն, եւ հարգում ենք անշուշտ։ Եթե հարգում ենք դեմոկրատական, պիտի հաշվի առնենք, որ ինչ որ հիմա կկատարվի Հայաստանում, չի կատարվի մենակ Հայաստանի բնակչության, կկատարվի ամբողջ հայության։ Եվ ինչ աբակայի մասին է խոսքը, եթե մենք չենք հաշվի չենք առնում ամբողջ Հայաստանի հայերի աբական։ Աշխարհի հայության ապագան։ Այստեղ մեծ խնդիրի դիմացն է։ Դրա համար դեմոկրատական հարցը պետք է աշվի առնի ամբողջ հայությունը։ Ամբողջ հայությունը, եթե գծավի, պետք է հասկանա, որ այսօր մենք աշխատանք ունենք տանելու հայրենիք բերելու համար։ Դրա համար հիմա ժամանակն է գիտակցել, որ հայրենիքը վտանգին մեջն է։ Բոլորս միասին մեկ բռունցքով միանանք, մենք պատրաստ ենք Արևմտյան Հայաստանը իր ամբողջ շնորհավորություններով չափով պատրաստ է հայրենիք պաշտպանելու։ Միանանք, բերենք մեզի, ցույց տանք աշխարհում, որ հայությունը պատրաստ է ոտքի կայնելու։ Շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։